Ես Անդրու Շախեյանն եմ, Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտի կարիերայի պատասխանատուն։ Մենք ներկայացնում ենք Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտը։ Մեր բուհը համարվում է երկմիակ մարզական բուհը, ունենք ինչպես սպորտային ուղղվածության, այնպես էլ առողջարարական ուղղվածության։ Սպորտային ուղղվածության ունենք մի շարք մասնագիտություններ մարզական և առողջարարականը կինեզոլոգիա։ Երկուսն էլ բավականին պահանջարկ ունեցող մասնագիտություններին, հատկապես մեր առողջարարականը մանավանդ ներկայիս պայմաններում բավականին լուրջ աշխատանք ենք տանում զինհաշվանդամների հետ։ Ինչպես նաև ունենք սպորտային լրագրության բաժին, էլի մենք միակն ենք Հայաստանում, որ հենց թողարկում ենք սպորտային լրագրողներ։ Այս տարի նաև 2020 թվականից նաև գործում է սպորտի կառավարում և շուկայագիտություն բաժինը մագիստրատուրա ծրագրով։ Ունենք փրկարար գործ և սպորտային տուրիզմի նույնպես մագիստրատուրայի բաժինը։ Հարցավճարը վճարովի է, բայց նաև ունենք անվճար տեղեր, մրցույթով տրամադրում է անվճար տեղեր, ավելի բարձր բալեր հավաքած մասնակիցները կարողանում են անվճար սովորել։